Դերասանուհի Ռոզա Դավթյանը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում, վերջինս պարբերաբար հրապարակումների տեսքով է հանդես գալիս, իսկ վերջին հրապարակման մեջ դերասանուհին անկեղծացել է հետևորդների հետ՝ նշելով, որ հիվանդացել է։ Դուք ճիշտ եք։ Ես սառել և հիվանդացել եմ։ Ճիշտ ա, երեկ նշաններ կային, կոկորդս ցավում էր, բայց այսօր արդեն շատ ուժեղ ա ցավում, որովհետև դե բնական ա, սառը օդը շնչեցի և էսպես եղավ։ Բայց ես մեղավոր չեմ։ Մեղավոր եմ այնքանով, որ առավոտյան քնած էի մնացել և չհասցրի, դե երեքին էր համերգը, չհասցրի նորմալ պատրաստվեմ ու վերնահագուստն էլ ես սովորաբար ամենաերկարն եմ ընտրում, որովհետև ինձ միշտ թվում ա, որ այդ վերնահագուստը կամ ինձ բոյս կարճացրեց, կամ ինձ չաղացրեց, կամ չսազեց, միշտ ամենաերկարը դա եմ ընտրում ու որպեսզի ես ավել ժամանակ չկորցնեմ, ուղղակի չհագա։ Ավելին ասեմ, այնքան էի շտապել, որ պիջակիս ռայլիկ, եռլիկ, ոնց են ասում, չէի Շաքար շոկոլադ եմ հալացնում, առանց շաքար չրերով, պատրաստում եմ այս գեղեցկությունները, հիմա պատրաստել եմ ասենց փայտիկի վրա, այսպես ենք անում, դնում ենք մեր պերգամենտի վրա և չարազից դնում ենք նուշ։ Դե հետո չասեք, որ առանց շաքար հնարավոր չի համով բաներ ուտել։ Այսպես։ Մի հատ նայեք, ինչ լավն են, ինչ հեշտ պոկվում են, անցած անգամ ամանիկների վրա է արել, լավ չէր պոկվում։ Հիմա մենք սրանով սուրճ կխմենք, առողջ, օգտակար, վիտամիններով լի։ Եկել ենք նորից գնումների, ձեռքերս սաղ կա, կարաք հասկանաք, որ արդեն սկսել եմ։ Սիրուն սենց բաժակներ կան, այսենց սիրուն բաժակներ, այստեղ էլ կան, այսենց սիրուն բաժակներ կան։ Այս խանութի բաժակները շատ սիրուն են։ Այս սրանցից ունենք երկու հատ։ Գնանք տեսնենք էլ ինչեր կան։ Վերցրել ենք այս տապաչկաները, ամենի սրբիչներ և 6 հատ էլ այս ամաններից ենք վերցնում ստեղի տան համար։ Մի հատ էս մեծից կվերցնենք բլյուդայի, մի հատ էս խորը սալատի, 6 հատ էլ էնց։ Լավ չի։ Էս սինին որոշեցինք վերցնենք։ Տեսեք ինչ սիրուն ամանն ա, մի հատ էլ էս ենք վերցնում, շատ լավն ա։ Առանց շաքար էս կոնֆետներից 3 հատ։ Սրանք էլ էին առանց շաքար և նորություն, սրանցից էլ վերցրինք, էս փոքրիկներից։ Առանց շաքար են բոլորը։ Սա դե իմ առանց շաքար, այո, մշտականներն ա։ Սա ես չեմ վերցրել, բաշկիրսկի շոկոլադ և վերցրել ենք այս սա։ Առանց շաքար այսենց երկար վաֆլիներ գտանք, այն նույն ֆիրմայից։ Այս սրանք շատ էի հավանել։ Ստեղ ուրիշ համով էլ կա։ Տեսնեմ որը վերցնեմ։ Մեքենայի համար բան, ամանդվանելու, հուսամ, որ իրանցից հոտ չի գա, որովհետև ես շատ ուժեղ հոտ եմ առնում մեր տան ապարատի, համ էլ էստեղի ապարատի աման լվանալու այդ տաբլետկաներից։ Անցած անգամ չկար էս յոգուրտներից, 3 հատ վերցրինք, ջուր վերցրինք, և հաց բրուսկետայի համար։ Կաթ առանց լակտոզա, կաթ առանց լակտոզա։ Ստեղ սենց բաներ տեսա առանց շաքարի, սա առանց շաքարի։ 1000։ Cherry, cherry, այն չէ, չգիտեմ, ամենահամով ու քաղցրները, այս մի քիչ երկարավուններն են։ Չգիտեմ, սրանք քաղցր են թե չէ, բայց գրած ա super sweet, կփորձենք տանը։ Կրայկեր վերցրի։ Այստեղ էլ ինչ են վերցրի, լիմոնչիկ։ Նոր նկար ենք վերցրել էս առյուծիկին, գույները շատ լավն են, ինձ թվում ա սիրուն կստացվի։ Եվ ի դեպ ես այնքան պրոֆեսիոնալ եմ արդեն դարձել, որ առանձին վրձիններ եմ վերցրել։ Ինձ թվում ա քիչ-քիչ դառնալու եմ նկարչուհի։ Տեսնենք վրձինները ոնց են լինելու։ Եթե կան նկարիչներ, ասեք, ճիշտ ընտրություն եմ կատարել, թե ոչ։ Նարինջը կտրատել ենք ու պատրաստվում ենք այս ապարատով թարմ քամենք եւ խմենք։ Եթե ստացվեց, ուրեմն ես ամեն առավոտ թարմ քամած նարինջ կխմեմ։ Բայց լավ քամվեց։ Մեջտեղից չես գալի։ Քամեցինք, մի քիչ արդարացրեց իրան ապարատը, հիմա մյուս ապարատով ենք փորձելու։ Տարվում եմ հետևում, ուշադրություն մի դարձրեք, որովհետև հավես չունեմ ուղղակի։ Կարամ չունենամ հավես, կարամ իդեալական չլինեմ ուղղակի։ Եվ իմացեք, այն ինչ որ միշտ Instagram-ում կա, դա իրական չի։ Չէ, իրական է, բայց իրական է այդ պահի համար, միշտ չի որ տենց ենք։ Մազերս հարթակում եմ։ Ինչ որ շատ եղավ էս յուղը։ Հիմա պլաններիս մասին ասեմ, պատրաստվում եմ մազերս հարթուկեմ, հարցնեմ գոգոյից, եթե տեղ ենք դուրս գալու կսվեմ, եթե չէ, սենյակս հավաքեմ։ Շատ շատ տաք է այս հարթուկը չոտը։ Ինչ է լավ է անում։ Ամսի 22-ին մենք գնալու ենք Ախմալի համերգին։ Ուֆայում! Ուրեմն պետք է ամսի 17-ին հետ գայինք, բայց ես Ախմալի, Ախմալ եմ իրան ասում, ինքը իմ համար Ախմալ է, չգիտեմ ճիշտ անունը ասելու ձևը ոնց է։ Երգերն եմ լսում, չգիտեմ, այդ իրա կոնցերտների ադրվգները, ամեն ինչ ես սենց TikTok-ով էլ թերթելուց, Instagram-ով էլ ֆիդում միշտ ես իրան հետևում եմ, ֆանատն եմ իրա էմոցիաների, իրա արտիստիզմի, իրա իրական լինելու, իրա այդ ոչ աստղային, չգիտեմ ինչ վիճակների, ես շատ եմ սիրում իրան։ Ու սենց նայում եմ, ասում եմ, ոյ, երանի իրա համերգներից լիներ, գնայի, թեկուզ նայում եմ, ասում եմ, Մոսկվայում կամ չգիտեմ, մոտ մեր Ուֆային մեզ մոտ միտեղ, որ գնայի, քանի ստեղ եմ, մեկ էլ կարդում եմ Ուֆա։ Ասում եմ, Գոգո, մենք պետք է այս համերգին գնանք, ալտերնատիվ չկա։ Հետո տոմսերը վերցնում ենք իրիկունը ընտանիքով, որ ամսի 22-ին գնանք եւ այլ եւ այլն, երկարացնում ժամկետը գնանք, մեկ էլ Instagram եմ մտնում, տեսնում եմ, որ մայիսի 3-ին էլ համերգ ունի Հայաստանում։ Այդտեղի տոմսն էլ եմ բայց առել, առաջին շարքում արդեն պատրաստված, ճոխ կգնամ։ Ես մեկ էլ Գեոպիկայի շատ մեծ երկրպագ ունեմ։ Անգամ մենք մեր հարսանիքին էինք պլանավորում իրան կանչել, ու պլանավորելը որն է, շատ հստակ որոշել էինք, բայց ինքը ասաց, որ հարսանիքներին չի երգում պրինցիպիալ։ Գրեթե ավարտեցի։ Համերգին ամսի 22-ին որոշել եմ այն կարմիր պիջակը, որ ձեզ ցույց տվեցի, դա հագնեմ։ Տոմսը շատ հեռու է տոմսը, որովհետև ես շատ ուշ իմացա ու արդեն շատ քիչ տոմսեր էին մնացել։ Բնական լույսի ներքո էլ ցույց տամ։ Եթե շպարվելու լինեմ, դա էլ ցույց կտամ։ Մենք պեռաշկ ենք պատրաստում։ Սա մեր պատրաստի արդյունքներն են։ Այսօր ես կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն էլ շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում պատրաստել ենք, պատրաստել։ Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը։